օրերում հաճախ հնչող այս հարցի ես այսպես կպատասխանեմ։ Եթե թե Արցախյան խոտաբույսերով է մատուցվում է, ասենք, ընկույզի կամ թթի մուրաբայով, իհարկե թե։ Իսկ Արցախյան խոտաբույսերով թեերի մասին այսօր կզրուցենք մասնագիտությամբ կենսաբան, հոգով սրտով Արցախյան բարիկների սիրահար Գայանե Մարգարյանի հետ։ Ողջույն Գայանե։ Ողջույն։ Ուրախ ենք հյուրընկալել ձեզ մեր տաղավարում։ Նմանապես, շնորհակալություն։ Ինչ ենք պատրաստելու այսօր։ Այսօր մենք կպատրաստենք ծաղկաթեյերի մի փունչ և միասին կպատրաստենք նաև չորերից ստեղծված փոքրիկ ռուլետներ, դրանք համարվում են իմունիտետը բարձրացնող, օրգանիզմը կազդուրող, հատկություն ունեցող աղանդներ։ Թեյերն էլ նման հատկություն ունեն։ Այո, մենք այսօր կպատրաստենք երևի սաթի փունջը, որը նշանակությունը այստեղ նաև նշված է, ունի հակամանրեային, հակաբորբոքային հատկություն և օգնում է հաղթահարել վիրուսային կամ սեզոնային այլ հիվանդությունները։ Այսօրերին իսկն է հակավիրուսային թեյերը։ Դիական, այո, եւ նաեւ օրգանիզմը կազդուրել, մի քիչ իմունիտետ բարձրացնել, անցնում ենք մեր օրգանիզմը կազդուրելուն, կայունացնելուն։ Ինչից ենք սկսում, Գայանե։ Ինչպես ասեք, կարող ենք կամ պատրաստել թեյը, մինչև ինքը թրմի, եւ մենք պատրաստենք աղանդները, գուցե այդպես սկսենք։ Այստեղ մենք ունենք, այո, հանելուկներ։ Դե հիմա ասենք, հանելուկը ես հիմա կարդամ, դուք մտածեք, միչև մենք թեյը ու թեյի հետ ռուլետը կպատրաստենք։ Այն հիշնա հինչը, կերմյուր, պոլիկ, պրինձավլիգը։ Դե դուք մտածեցիք, միչև մենք չայի սարքինք։ Հիմա դուք թեյնիկը երևի միացնեք, ես կտրատեմ։ Շատ լավ։ Թեյնիկը միաց, կարող ես միանալ, դու էլ կտրտել։ Ուրեմն, կտրտում ենք չրերը։ Մեզ ռուլետի համար անհրաժեշտ է երկու ցանկացած տեսակի չիր, մենք չենք ուզում շատ տեսակներ խառնել, որպեսզի այնտեղ համային բաղադրիչների խառնուրդ չառաջացնի և մեկը մյուսի համը չզոքացնի, որպեսզի կարողանանք պահպանել այդ համային երանգները ճիշտ պահենք։ Շատ լավ։ Իդեպ Գայանե մասնագիտությամբ կենսաբան է և որոշել է իր մասնագիտական գիտելիքները գիտական ոլորտից դարձել կիրառական դաշտ և ահա այսպիսի հետաքրքիր ապրանք, արտադրանք, ապրանքներ է ստանում, փունջ է ստանում, այո, ինչպես մենք ենք սիրում անվանել։ Բացի այդ, մենք մեր ծաղկաթեյերում մի հետաքրքիր բան ենք դրել, երևի ուշադրություն կդարձնեն արդեն սպառողները, ունենք յուրաքանչյուրը անվանակոչել ենք հայկական անուններով, սոսեի փունջը, սաթենիկի փունջը, ասպրամի փունջը, անվանական այո, նռան փունջ ունենք, որը նռան ծաղիկներով է։ Մենք դրանով փորձել ենք նաև այդ ազգայինի տարածում անել, պահպանում անել։ Ամենայն դեպս այն չլինի էլի մենակ տուփ, այլ խորհուրդ ունենա, ասելիք ունենա։ Հանելուկների մասին էլ խոսք չկա։ Գայանե, ինչպես որոշեցիք թեյերի արտադրություն սկսել։ Ընդհանրապես այդ գաղափարը շատ վաղուց էր մեր մոտ, պարզապես այն երևի ժամանակ էր պետք, որպեսզի խմորվեր, քանի որ ես մասնագիտությամբ կենսաբան եմ և ծանրաբեռնվածությամբ գրաֆիկը չափազանց խիտ է, ուղղակի ժամանակ չկար հենց անձամբ դրանով զբաղվելու, բայց ունեմ լավագույն ուսանողներ, շրջանավարտներ, ովքեր գերազանցությամբ կարելի ասել ավարտում են պետական համալսարանը, բայց աշխատանքի հետ ինչ-որտեղ խնդիր են ունենում։ Մտածեցինք այնպիսի մի գաղափար, որը և գիտականորեն հենք կունենա և կոգնի, որ մեր ուսանողները արդեն աշխատանք կունենան։ Եվ մենք միավորեցինք երևի գիտությունը, միավորեցինք սերը դեպի բնությունը և ազգայինը տարածելու մեզ ցանկությունը։ Գայանե, սա բիզնես է, թե հաճելի զբաղմունք։ Չէ, սա ավելի շատ դեռ հաճելի զբաղմունք է, որը հետագայում անպայման վերաացվելու պարզևոր ֆինանսական անկախության, որովհետև ի վերջո ի սկզբանե նպատակը եղել է զբաղվածություն ստեղծելը, բայց այն չի կարող լինել բիզնես, որովհետև մենք այնպիսի միջավայրում ենք ապրում, այնպիսի շրջապատ ունենք, որ ի վերջո ամեն ինչ չէ, որ առևտուր է։ Նաև պետք է, մենք միշտ սրան անվանում ենք ոչ թե առևտուր, այլ տուր և առ, որովհետև ավելի շատ մենք նվիրում ենք, քան ասենք վաճառքի ենք ներկայացնում, չնայած վաճառքի պահովել չունենք խնդիրներ, հետագայում այն անպայման կդառնա բիզնես, բայց ոչ այս պահին։ Գայանե, եւ ոչ որպես հիմնական նպատակ։ Գայանե, մի հատ տեխնիկական հարց։ Այո։ Չերեք կտրտում ենք մաներ-մաներ, թե ըստ երկարության կամ
Սիրողը կան, ինչպես որ ցանկանանք։ Ես երևի երկարության կտրեցի դիտելի նման։ Ես արդեն օգնում եմ, ընկույզն եմ կտրատում, որպեսզի հետո այն խառնենք մեղրի հետ։ Իմիջալուց այս աղանները օգտագործում են շատ-շատերը, ովքեր իսկապես ունեն թույլ դիմադրողականություն, և նույնիսկ բժիշկներն են խորհուրդ տալիս առավոտյան ժամերին նախաճաշը սկսել չորերի և մեղրի խառնուրդից։ Սրանք այն բաղադրիչներն են, որ գրեթե բոլորի տանը կան։ Այո, կարծում եմ ամառային այս օրերին ոչ միայն գյուղերում, նաև քաղաքում էլ այսպիսի համով, ինչպես արցախցին է ասում, լավաշային։ Բացի դրանից, մեր այդ գաղափարի հետաքրքրությունը կայանում է նաև նրանում, որ մենք դեպի մանկություն ենք գնում, ամեն դեպքում տեսնում եք, մեր չորերը այնտեսին են, ինչպիսին տատիկներն էին պատրաստում, ասինքն էկոլոգիապես բացարձակ մաքուր, առանց չորանոցների, արևի տակ է չորացվում այդ ամենը։ Առանց շաքարի, այո, առանց շաքարի, միայն թուզն է, որ մի քիչ շաքարաջրով է արվում, որտեղ թզի թվայնությունը շատ բարձր է, մասնագիտորեն մենք դա ուսումնասիրում ենք հետո, բայց այնքան քիչ ենք անում, որ ինքը որևէ ազդեցություն չունենա։ Գանը թեյը թերմելու ժամանակն է։ Այո, եթե մեր ջուրը պատրաստ է, կարող ենք թերմել։ Թեյը թրմելը նույնպես ունի յուրահատկություններ, կարող է, ասենք, հետաքրքրի մարդկանց, եթե փոքր երեխաների համար են պատրաստում բուսական թուրմերը, այն չի կարելի երկու րոպեից ավել թրմել, որովհետև ինչքան շատ ենք մենք պահում, այնքան ավելի խիտ եթերայուղեր են արտազատվում ջրի մեջ։ Եթե դեղագործական, զուտ դեղագործական նպատակով է անպայման, պետք է մինիմում 15 րոպե թրմվի։ Մենք սիրողական կդնենք մինչև 5 րոպե երևի։ Շատ լավ։ Դե, քանի որ ես այդքան էլ լավ չեմ հասկան, չափը, ինչքան լցնել, ոնց լցնել։ Մենք ձեռքով լցնում ենք, այսպես մի բուր վերցնում ենք, ինձ թվում է այսքանը հերիք է։ Ինչ ծաղիկներ կան այստեղ գայանել։ Այստեղ կան ջիվանի ծաղիկներ, դուք տեսնում եք երևի, պոկված են։ Սրանք կապուտներն են։ Այո, չէ, դեղիններ են, դեղիններն են ու իրանց փոքրիկ ծաղիկները։ Սրանք ջիվանի են, սրանք խնկածաղիկներն են, խնկածաղկի ծաղիկներն են։ Մենք ունենք այստեղ ազնվամորու տերևներ, որը նույնպես C վիտամինի շատ հարուստ աղբյուրը, և սրոհունդի մի քանի տերև, ինչպես նաև մի քանի հատիկ ուրցի տերևներ ունենք կատարոյի դիզափայտի լեռան լանջից հավաքած բույսերն են, այստեղ մենք ուրցը դնում ենք զուտ նրբահոտ ստեղծելու համար։ Կարող եք արդեն ջուրը լցնել։ Ջուրը կարևոր է, որքան ենք լցնում ջուրը։ Լրիվ կարող եք լցնել։ Այ շատերը մտավախություն ունեն, որ խոտերով թեյը ոչ թե վնասակար է, այլ ճնշում է, իջեցնում, թուլացնում է։ Ճիշտ է, դա մտավախություն չի, իրականություն է։ Այդպես էլ կա, բոլոր տեսակի։ Ոչ, միանշանակ ոչ, կան օրինակ խառնուրդներ, երբ ստեղծվում են այդ խառնուրդները, և մի տեղ դու խմում ես բուսական թեյ, սիրողական գնում ես մի որևէ տեղից կամ հավաքում ես ու խառնում, խմելուց հետո մոտ մի 5-10 րոպե հետո արդեն կարծես թեթև թուլություն ես զգում և ճնշումը որոշ չափով նվազում է։ Սա արդեն ոչ ճիշտ համադրության հետևանք է, եթե դու առույգ ես և չես ուզում քո առույգությունը կորցնել, բնականաբար պետք է խմել այնպիսի թեյ, որը այն կպահպանի և հակառակը ավելի կնպաստի։ Մեր ծրագրի հիմնական նպատակներից մեկն այն է, որ մենք վերջնարդյունքում ունենանք այնպիսի ուղեցույցներ, փոքրիկ գրքույկներ, որտեղ գրված կլինի յուրաքանչյուր բույսի ցուցումները և հակացումները, և կգրենք նաև, թե որ բույսը տեսակի հետ պետք է համադրել, որպեսզի եթե գյուղացին սովորական մարդը կամ թեկուզ ոչ մասնագետը գոնե մի անգամ գնելով այդ բույսը, այդ ծաղկաթեյը, ունենա այդ ուղեցույցը և ինքը հավաքի, որովհետև մեր բնությունը լիքնա, մեր կենսաբազմազանությունը չափազանց հարուստ է, և չի կարելի գաղտնիքները պահել միջելուս։ Այո, շատ ճիշտ բան եք ասում։ Դու կարող ես արդեն այստեղ խառնել երևի քո կտրատած չորերը։ Այսքանը բավական է, խնդրեմ։ Ինձ թվում է բավական է, կարող ես արդեն խառնել։ Ինձ մանրացնեմ գայանը, թե… Ես մի քիչ մանրացրել եմ, ուզում ես մի 2-3 հատիկ էլ մանրացրու, որ համադրությունը պահենք։ Մենք այստեղ համադրությունը գրեթե հավասար չափաբաժիններ պետք է ունենանք։ Այո։ Գայանը, այսօր շատերն են սկսել խոտաբույսերով թեյ արտադրել։ Հասարակությունն է սկսել գնահատել էկոպրոդուկտը, թե արցախյան
բրենդն է շահեկան դիրքերում։ Գիտեք ինչպես, հասարակությունը միշտ օգտագործել է այս բուսատեսակները, բայց օգտագործել են մեր տատիկ պապիկների ժամանակաշրջանում։ Ինչ որ ժամանակ կարծես այն ուշադրության արժանի չէր, բայց հիմա նորից սկսել է հետաքրքրությունները ռուսական թեյերի նկատմամբ։ Իսկ նաև եթե ընդհանուր նայել ինչ որ դեպք, եթե ավելի լայն նայենք, միայն ռուսական թեյերի մասով չէ, առհասարակ կարծես թե էկոլոգիական է սկսել գնահատել ավանդույթներ բերել անցյալից, նոր տեսք տալ ավանդական, գիտեք ինչպես, իմ կարծիքով այդ հետպատերազմյան ժամանակաշրջանից հետո մեր զարգացումը, տնտեսապես զարգացումը, շփումը այլ պետությունների հետ եւ դրսից արտադրանքների ներմուծումը արդեն մենք փաստորեն իրացնում ենք այն, ինչ որ առաջարկում է մեզ շուկան։ Իրացնելով, սնվելով, մենք ժամանակ ընթացքում հասկացանք, որ օգտագործում ենք անառողջ սնունդ, որը հարստացված է քիմիկատներով կամ որը հարստացված է, ասենք, ինչ որ համեմունքներով, թեյը խմում ես, ինքը ուրցի հոտ ունի, բայց մեջը ուրցի տերև չկա, այո, հատիկ չկա։ Ընթացքում երևի ինք սեփական առողջությունը գնահատելու հենց պահանջը առաջացավ, այդ սկիզբ դրեց նրան, որ մարդիկ սկսեցին զբաղվել էկոպրոդուկտների արտադրությամբ։ Եվ ինչ լավ է, որ մարդիկ հասկացան, ես սկսեցին առողջությունը գնահատել։ Միանշանակ։ Վերջիվերջո մեր ավանդույթները նորից վերադառնում են։ Այո։ Երևի բավական է այդքանը, Սյուզի, լցնենք արդեն այստեղ։ Հիմա թեյ արտադրողների պահով մենք միայն սա ուրախալի փաստ է, ինչքան շատ լինի հայկական արտադրանքը, այնքան մենք մեծ հնարավորություն ունենք դրսում ներկայանալու։ Ի վերջո մի օր կարող են թեյ արտադրողները բոլորը միավորվել եւ մեկ ապրանքանիշի տակ արտահանել թեկուզ եւ արտաքին շուկա, այսինքն միջազգային հարթակում ներկայանալ որպես Արցախ։ Գայանե, չրերն ու մեղրնել է ձեր արտադրանքը։ Մենք համագործակցում ենք 3 ընտանիքների հետ, յուրաքանչյուր ունի իր գործառույթը։ Ես իմ ուսանողուս հետ հիմնականում աշխատում եմ թեյերի հավաքով ու ընտրությամբ, համադրությունների որոշմամբ, իսկ մեղրը, չրերը, մուրաբաները, որը մենք, ինչպես դուք քիչ առաջ եշտեցիք, մենք նաև ունենք ընկույզի եւ թթի մուրաբաների տեսականի, որը նույնպես առաջարկում ենք մեր սպառողներին։ Սա արտադրում է գյուղական մի ընտանիք, ով հետագայում կդառնա ավելի խոշոր գործընկեր, կունենանք արդեն լրիվ բրենդավորված ապրանքատեսակ եւ իհարկե էկոլոգիապես մաքուր։ Սա նաեւ կնպաստի համայնքներում զարգացմանը, զբաղվածության, այո, զբաղվածության կնպաստի, հարցը կլուծվի։ Բացի այդ, այստեղ կա նաև մի խնդիր՝ գյուղացին չունի սպառման հնարավորություն, իր արտադրանքը սպառելու հնարավորություն չունի, կարող ես խառնել, Սյուզի։ Իսկ տեղում ինքը ստեղծում է իր չրատեսակները եւ այդպիսով կարողանում է եւ ապրանքը իրացնել շահավետ, եւ արդյունքում մենք էլ ենք շահում, ի վերջո կարող ենք գեղեցիկ արտադրանք ենք ներկայացնում, դատիկի սենդուիչներ։ Եվ վերջնաշվում մենք ենք շահում սպառողներս, այո, որովհետեւ մեզ հասնում է հնարավորություն ունենք ընտրելու էկոլոգիապես մաքուր եւ հավելումներով տարբերակների միջեւ լավը ընտրելու, էկոլոգիապես մաքուրն ընտրելու։ Բացի այդ, մենք նաեւ ունենք գնային հետաքրքիր տարբերակներ, որ այնտեղ գանե քիչ չէ մեղրներողություն։ Չէ, պիտի լավ խառնենք, եթե մեղրը շատ-շատ լինի, այդ դեպքում արդեն ինքը ոչ թե թույլ, այլ համային բաղադրության մեջ կզգացվի մեղրի գերակշռումը։ Այստեղ մեզ մեղրը որպես սոսնձի համար նաև այդպիսի դեր է կատարում։ Մի քիչ խիտ բանանենք, խառնենք, եթե քիչ կլինի, մի փոքր էլ կավելացնենք, եթե ուզում եք, որ ավելի… Չէ, ես ուղղակի հարցրեցի։ Հա, չէ, ցանկալի է, որ քանի որ ինքը մաքուր մեղր է, ունի շատ ուժեղ համ ու հոտ, ես պարզապես ուզում եմ, որ մենք փորձելու ժամանակ զգանք չրերի համը նաև։ Գանը իսկ Արցախում միայն խոտաբույսերից կարելի է թեյ ստանալ։ Ոչ, մենք ունենք 7-րդ տեսակ։ Այսինքն այն, ոչ թե մենք, մեր 6 փնջերը ծաղկաթեյեր են, իսկ 7-րդ փունջը, անիի փունջը մրգաթեյ է։ Եվ հենց մրգաթեյի բաղադրության մեջ այս պահի դրությամբ մտնում է վայրի ելակը, մորին, մտնում է մոշը չորացված,
Եվ մենք ունենք նաև այստեղ խնձորաչիր, որը նույնպես մրգաթեի բաղադրիչների մեջ է ու երկու հատ էլ տերևային բաղադրիչ ենք մտցնում։ Սերկևիլը չեք օգտագործում։ Սերկևիլը չենք հասցրել, միայն տերևներն ենք հավաքել, բայց սպասում ենք աշնանը արդեն, երբ սերկևիլի բանը կլինի, ծաղիկներն էլ է շատ լավ օգտագործելու, բայց մի տեսակ ափսոսում ես ծաղիկները սերկևիլի հավաքել ու չորացնել։ Ես փորձել եմ մի անգամ, կլինի միանշանակ։ Մի անգամ փորձել եմ սերկևիլի ճյուղերով։ Հա, գիտեմ։ Նաև ճյուղերով, որը շատ հետաքրքիր գույն է տալիս։ Այո, շատ։ Ու ժամանակի, գիտեք ինչպես, ժամանակի ընթացքում գույնը փոխում է, ասենք րոպեների ընթացքում գույնը փոխում է։ Մենք էլ ենք դա զգալու մեր թեյի հետ, մենք կարող ենք արդեն մի բաժակ թեյ լցնել, բայց չպատրաստենք դրան հետո։ Գունային երանգների տարբերությունը տեսնելու համար։ Խնդրեմ։ Չնայած մեկա բաժակի մեջ էլ ենք գույնը փոխելու, հետո այնպես տեսնում ենք հաճելի դեղին գույն ունի ինքը։ Մենք կարող ենք արագ պատրաստել։ Շատ լավ, անցնում ենք ռուլետի պատրաստմանը։ Վերցնում ենք բարակ լավաշը, ինչի համար եմ ասում բարակը, որպեսզի որ ռուլետը փաթաթենք, հետո ինքը հետ չծալվի, էլի։ Կարողանան գեղեցիկ պատրաստել։ Կիսում եմ։ Շատ լավ լավաշ եք դրել միջանը։ Շուկայից է, այլ տատիկներից ենք առել։ Այլ մեր տատիկների արտադրանքը։ Խոստացան, որ առանչակարի է։ Հա։ Ծայրերը կտրում ենք գայանը։ Կտրում եմ, ուղակի որպեսի խառնենք նաև մեր բաղադրիչին եւ ունենանք գեղեցիկ թերթիկ, որպեսի հեշտ լինի, հետո այն ծայրերը միանգամից գեղեցիկ լինեն։ Գայանը, գիտեմ, որ նաև սնկերով եք հետաքրքրում։ Այո։ Ես քանի որ մասնագիտությամբ բուսաբան ու սնկաբան եմ, իմ գիտական թեզը իրականացրել եմ սնկային հիվանդությունների ուսումնասիրմամբ, այսինքն այն բույսերը, որոնք որ մենք հիմա օգտագործում ենք, շատ ընկալունակ են հիվանդությունների նկատմամբ, բայց քանի որ մենք դրանք օգտագործում ենք տեղագործական նպատակով, միանշանակ պետք է օգտագործենք առողջ բույսերը։ Ինչ որտեղ սա նաև արդարացված է երևի կապը, մենք ուսումնասիրում ենք, հավաքում ենք միայն առողջ բուսատեսակներ և օգտագործում ենք մեր արտադրության մեջ։ Իսկ սնկերի նկատմամբ մի հաջորդ փուլ ենք արդեն անցել, մինչև այսօր ուսումնասիրում ենք մանրադիտակային սնկերը, հիմա նոր գիտական ծրագիր ենք ներկայացրել, որի դեպքում մենք ուսումնասիրենք մեր միկրոբիոտան, արդեն ուտելի սնկերը և թունավոր սնկերը, մեր շրջապատի սնկերը փորձենք ճանաչել։ Իսկ կարող է մի օր էլ այդ թեմայով հանդիպենք խոհանոցում։ Սունկը նաև բիզնես առաջարկ դառնա։ Արցախյան սունկը իր տեսակներով բիզնես առաջարկ դառնա։ Մենք մտածել ենք, որ հնարավոր է այն բերել կիրառական դաշտ, բայց քանի որ սնկերը իրենք որոշակի նույնիսկ ուտելի սնկերը ժամանակի մեջ դառնում են թունավոր, եթե մի քիչ ուշ են հավաքում, այսինքն ունի հասունացման փուլ, ունի արդեն քիմիական բաղադրության փոփոխման փուլ։ Եթե մեր հասարակությունը հասնի այն աստիճան, որ պահի այդ բոլոր կանոնները եւ սպառողին հասցնի, դա ինձ թվում է շատ լավ կլինի։ Համենայն դեպս մենք ուղեցույցները տալու ենք։ Մենք մտածում ենք այն ասպարեզում բերել բիզնես տարբերակի։ Երբ հետաքրքիր երևի մեր օրերում տեսել եք, հետաքրքիր զարդեր են պատրաստում ծաղիկներով։ Այո, օրինակ ինչ շատ դուր է գալիս, այդ հետաքրքիր զարդերը փոքր սունկերով եթե լինեն, սա բնական է սիրողական կլինի, ոչ բոլորը կցանկանան սնկից պատրաստված զարդեր կրել։ Համենայն դեպս ամեն ինչ կանենք ուսանողների զբաղվածությունը ապահովել, մեր ֆինանսական անկախությունը ապահովել, Արցախը ներկայանալի դարձնել։ Գանե, որ ուղղությամբ ենք փաթաթում, որ ուղղությամբ ցանկանաս, կարող ենք հենց երկարության էլ, ինչպես դու ես հենց սկզբից ընտրել, այդպես էլ կարող ենք անել։ Ես մի բան եմ ուզում ճշտել, ամբողջ այսպես տարածքով փռում ենք, թե եթե ամբողջ տարածքով փռենք, պիտի մի քիչ բարականենք, ցանկալի ամբողջ տարածքով անել, որպեսզի այդ լավաշի թթվայնությունը եւ շատ չզգացվի, եւ բացի այդ ունենանք ավելի թմբլիկ կտորներ։ Գանը, իսկ ինչպես տարբերել սունկը ուտելու է, թե դա շատ բարդ է, արտաքին տեսքով անհնար է տարբերել, եթե դու մասնագետ չես, եթե այդ տեսակը մի անգամ չես որոշել։ Սունկերը մենք պետք է հավաքենք այդ սնկերը, տանենք չորացման, չորացումից հետո արդեն մանրադիտակային ուսումնասիրություն կանենք, ըստ սպորների կորոշենք այդ սնկի տեսակը, այնուհետև նկարով եւ բոլոր ցուցիչներով մենք կտանք, թե ինչպես տարբերել ուտելի եւ թունավոր սնկատեսակները։ Մի հետաքրքիր բան կա, միշտ օգտագործում եմ, սիրում եմ ասել, ասում եմ բոլոր սնկերն էլ ուտելի են, ուղղակի կան սնկեր, որոնք մի անգամ ես ուտում։
Այնպես կանենք, որ բազմակի օգտագործման այս ընկեր լինեն։ Իսկ չէ ուսումնասիրված կամ ուսումնասիրության արժանի ենթակասում սնկի տեսակները շատ են Արցախում։ Միանշանակ այդ դաշտը բացարձակ ուսումնասիրված չէ, շատ քիչ հետազոտություն է արվել մեր ամբիոնի դասախոս Պետրոսյան Զոյայի կողմից, նույնիսկ գիտական հոդվածներ էլ ունի, պարզապես հետագայում կապված այլ հանգամանքներից չի շարունակել այդ բնագավառը։ Մենք իր ուսումնասիրությունների հիմքով կշարունակենք արդեն խորացնել և տեղեկացնել հասարակությանը։ Ես երևի արդեն շրջեմ։ Ես էլ։ Կարանե, ծաղկաթերի ստեղծման ընթացքում ինչ-որ նոր բույս, նոր ծաղիկ բացահայտեցիք ձեզ համար, որի մասին չգիտեիք մինչ այդ։ Ճիշտ, շատ հետաքրքիր հարցեր եք տալիս, որոնք մեզ հետ անպայման պատահել են։ Օրինակ, բոլորի շատ հայտնի է անմոռուկը, հատկապես ցեղասպանության այդ 100-երորդ տարելիցին, այո, խորհրդանիշ էր։ Մենք գիտենք, որ Արցախում կա Հադրութի շրջանում, բայց երբևէ այսքան տարի իմ ուսումնառության շրջանում ես չեմ հանդիպել այդ բույսին։ Բայց երբ մենք գնացինք Դիզափայտ Կատարովանքի ճանապարհին, հանդիպեցինք այնպիսի հետաքրքիր տեսարանի, որ ամբողջությամբ անմոռուկներ էին։ Այո։ Այո, մենք բավականին հավաքել ենք այդ անմոռուկները և ունենք շատ փոքր չափականակով, որոնք կհամարվեն որպես տարբերվող թեյ, ինքը շատ հետաքրքիր է և գունային, թեթև մանուշակագույն գույն է տալիս թեյին։ Սա մեր համար բացահայտում էր, որովհետև առաջի անգամ հանդիպեցինք։ Մի հետաքրքիր բացահայտում ենք արել խնկածաղիկը, որ մեր բնակչությունը չափազանց շատ է օգտագործում։ Բայց այն չի կարելի չարաշահել, հատկապես տղամարդկանց համար, որովհետև հակառակ պրոցեսներ է առաջացնում և խանգարում է տղամարդկանց առողջությանը։ Եվ համարվում է ինքը կանանց ծաղիկ, կանացի ծաղիկ, որովհետև հակառակ ազդեցությունը թողում է կանանց վրա։ Այսինքն չի կարելի չարաշահել մի դեպքում, բայց աղջիկներին բացարձակ շատ խորհուրդ է տրվում։ Սրանք մեզ համար փոքրիկ բացահայտումներ են։ Այստեղ մասնագիտական մոտեցումը պետք է լինում և օգտակարի։ Այո, և կտրտենք։ Երևի կտրտենք արդեն։ Ինչ լավ է ստացվել։ Հա, ձեր մոտ էլ է լավ ստացվել։ Մնում է ամենի պատասխանատու պահը կտրտելու պահը։ Դժվար է, չէ՞, կտրտել։ Դժվար է, որովհետև լավաշը ինքը, այո, շատ նուրբ է, և մենք պետք է մի քիչ կտրելու ժամանակ օգնենք նաև նորից նախկին տեսքը բերել։ Մենք նույնիսկ այդ փուլով ենք ուզում զբաղվենք, որ ընտրենք այնպիսի ընտանիքներ, ովքեր կարտադրեն սուջուխներ և կդնենք էլի մեր փնջերի մեջ։ Իմ մոտ ավելի կլոր-կլոր է ստացվում։ Ոչինչ։ Ինձ թվում էր պետք է ավելի պինդ փաթաթել Գայանե։ Հա, դե ժամանակի ընթացքում է սովորում այդ ամեն ինչը, նույնիսկ մեր փնջերը ստեղծելու ժամանակ մենք բոլորը համտեսում էինք, չնայած մասնագիտական հմտություններին, չնայած այդ ամեն ուսումնասիրություններին, ամեն դեպքում ճիշտը համտեսելն է։ Գայանե, արդյոք կարելի է ձեռքի տակ ունեցած բոլոր ծաղիկներն իրար խառնել։ Օ, ոչ։ Ոչ, որովհետև ընդհանրապես խորուրդ չի տրվում 5 բաղադրիչից ավել խառնուրդով ունենալ թեյ, որովհետև յուրաքանչյուր բույս ունի իր յուրահատուկ համը և բույրը։ Իսկ այդ 5 տեսակները, որ կիրառվում են, ցանկալի է 3-ից միջև 5, բայց եթե նույնիսկ 5-ն ենք կիրառում, այս դեպքում արդեն մենք պետք է այդ 5 բաղադրիչից միայն 2-ը կիրառենք, որն ունեն ուժեղ հոտ և ուժեղ նեկտար ունեն այդ ծաղիկները։ Դուք պատկերացրեք, մենք բոլոր ծաղիկները խառնենք, արդյունքում կունենանք ոչ թե յուրաքանչյուրից մի քիչ հոտ, այլ հոտերը իրար կչեզոքացնեն և առողջության համար նաև ինքը որևէ օգտակարություն չի ունենա։ Ինչ որ տեղել են, որ մի զգացողություն նշեցիք, որ խմում եք, լավ չենք զգում կամ քունը տետանում, կարծես թուլանում ես։ Տեսեք, ինչ գեղեցիկ աղանդեր ենք ստացել, ընդամենը լավաշով, որով պատրաստվում է գրեթե յուրաքանչյուր ընտանիքում պատրաստում են և չրերով, մի երկու գդալ մեղր։ Մեղր, այո։ Հիմա քիչ հետո կհամտեսենք։ Մեզ միշտ աջակցելու հարմարավետ պայմաններ տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Օջախ ռեստորանին։ Դե, մեր թեյը լցված է արդեն, ունենք մի բաժակ թեյը մոտ մի 10-15 րոպե առաջ ենք լցրել, մեկը գրեթե մի քանի րոպե առաջ։ Գունային, իհարկե, մի փոքր տարբերություն ենք նկատում, որտեղ էստեղ խտությունը մի քիչ ավելի բարձր է, բայց եթե մենք կես ժամ հետո այդ նույն թեյից փորձենք լցնել, այն ավելի մուգ գունային երանգ կունենա, որը չի նշանակում, որ արդեն խմելու համար օգտակար չի, մինչև 1-2 ժամը կարող ենք հանգիստ խ
խմել այն։ Արցախում թեյախմություն արարողակարգ է։ Այո, բայց ես հիմիկ սիրել եք այս երևույթ, այս ավանդույթները։ Ավանդույթները, այո, թեյախմություն ինքը երևի բոլոր տեղ է, արդեն արվեստի նման դարձել, այն արարողակարգ է դարձել շատ-շատերի մոտ։ Տատիկները միշտ պատմում են, թե ինչպես էին իրենց ժամանակներում երեկոները հավաքվում, այո, խարուկի շուտ, մի բաժակ թեյի, վառարանի վրա թեյնիկն էին դնում, ու նույնիսկ մեր մանկությունից ունենք ականջում այդ ձայնը թեյնիկի թշոցի, վառարանի վրա։ Այո, ես նույնիսկ հիշում եմ, որ իմ տատիկը վառարանի վրա երկու թեյնիկ էր միշտ պահում, մեկը սովորական սպիտակ ջուր էր երման, իսկ մյուսը մասուր էր անպայման, իսկ մենք գիտենք, որ մասուրը, քանի որ ինքը երկար ժամանակ պետք է թրմվի, մեկ օր առաջ մի քանի մասուր էր լցնում թեյնիկը և այդպես ամբողջ օրը մնում էր վառարանի վրա։ Հենց այդ հետաքրքիր հիշողություններն էլ մենք կվերադարձնենք երևի մարդկանց։ Փորձենք։ Անուշ լինի։ Հոտն էլ կարող ես զգալ, տարբերիչ հատկություն ունի։ Այ ուրցը զգացի։ Այո, այ հենց զգաց առաջին նոտան երևի ուրցն է։ Այո, հենց ինքն է։ Խնկած եք ներ զգացի։ Այստեղ համը արդեն հետաքրքիր թեթև խառնուրդ է ստանում, որտեղ ուրցը արդեն նկատելի չէ։ Պետք է մեր ռուլետը փորձել։ Այո։ Այս սրանից հրաժարվել կարծում եմ անհնար է։ Գնանե, խնդրեմ։ Շնորհակալություն։ Մեր ամեգնա։ Հա, մեր ամեգնա։ Կարծես լավ է ստացվել։ Շատ համով է, շատ։ Այն համն է, երբ որ համարձակ կարելի ասել, ոչինչ ավել չէ և ոչինչ էլ պակաս չէ։ Եվ թեյի հետ էլ փորձեք, համադրությունը շատ, ինձ թվում է։ Այո։ Արժե փորձել։ Արժե փորձել, այո։ Իդեպ հաղորդման սկզբում մենք հանելուկ էինք կարդացել, եթե չեք գուշակել, հուշենք, այո, հուշենք, մասուրն է, կյալմյուր պոլիկ պրինձավլիկը, դա մասուրն է, թեյի սաթի փունջը նաև մեկ ուրիշ հանելուկ ունի, դե տեսնենք կգուշակեք, բտտ հինդեր ավտված, մղր ճանջերը կխետ տերած, ամեն հենդու եկող մարդու, ձեր քու փունջում հալատանն էլ չայու ռայնգու համը, էդ ինչնա։ Արցախին այսպիսի խոսք ունի, ասում է ամռը չայ կխմին, վերջանը թվանա։ Ձմեռն ասում ենք չայ խմինք, վերջքանա։ Ամառ ձմեռ մենք թեյն ենք նախընտրում։ Հետևեք Գայանայի խորհուրդներին, բարի ախորժակ։